Բարի լույս ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Երևան Վայոց ձոր ճանապարհին մի պահ հատուկ կանգ եմ առել Տիգրանաշեն գյուղից վերև գտնվող բարձունքում, որպեսզի դուք տեսնեք Տիգրանաշեն գյուղը որտեղ է գտնվում և ինչ հատվածում է գտնվում, ստեղ նաև ճանապարհն է Երևան Վայոց ձոր Սյունիք, Արցախ, Մեղրի միջպետական մայրուղինը, որը ենթադրյալ երկու հայ ժողովրդի երկու թշնամիների Իլհամ Ալիև և Նիկոլ Փաշինյանի գաղտնի ընթացող բանակցությունների հետևանքով ռիսկեր կան, որ կարող է հայտնվի Ադրբեջանում դառնանորից ադրբեջանական տարածք, որովհետև խորհրդային ժամանակաշրջանում ինչ-որ մի պահ, դա չգիտես ինչու, այդ անկլավը ստեղծվել է որպես Նախիջևանի ինքնավար հանրապետության կցորդ։ Բայց այս տարածքը ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ որպես Հայաստանի Հանրապետության տարածք, նկարագրված է վարչատարածքային բաժանման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, այն նույն օրենքում, որով հայ ժողովրդի թշնամի Նիկոլ Փաշինյանը խոսում էր Շուրնուխի մասին, նկարագրելով Շուրնուխի սահմանները. Այս համայնքը, Տիգրանաշեն համայնքը մտնում է բնակավայրը Պաուրսևակ Հարատի մարզի համայնքի մեջ որպես առանձին բնակավայր, և ինչ է ստացվելու, եթե հանկարծ մենք թույլատրենք, որպեսզի կապիտուլյանտը հերթական անգամ հայրենիքը շնամուն հանձնելու իր ծրագրի շրջանակներում, եթե որոշեց, որ սա հանձնի շատ խորհրդանշական 800 հեկտար տարածք հանձնի Ադրբեջանին, ապա կստացվի, որ մենք այս տարածքով, այս միջպետական ճանապարհով այլևս երթևեկելու հնարավորություն ոչ մի կերպ չենք ունենա, կամ դրա համար մեզ նիսկ պահանջվի ունենալ Ադրբեջանի բազմակի մուտքի վիզա, հավանաբար այդ վիզան էլ կտրամադրի Հայաստանի կառավարությունը որպես Ադրբեջանի դեսպանություն Երևանում, և մենք կզրկված կլնենք հաստորեն Վայոց ձոր գնալու, Սյունիք գնալու հնարավորությունից, Ղարաբաղ գնալու հնարավորությունից, մարդիկ, ովքեր պետք է գնան Ջերմուկ հանգստանալու, առավելևս այստեղից պետք է անցնեն միայն ռուսական դրոշի ուղեկցությամբ, միայն ռուսների թույլ տվությամբ, շատ կարճ, կարող է մեզ տրամադրեն ինչ-որ ժամանակավոր անցաթղթեր, այս հատվածը արագ անցնելու համար, գիշերով անցնելու դեպքում լրացուցիչ վտանգներով։ Ահա այս վտանգն ընդ որում, եթե քաղաքացիական բնակչությանը մեքենաներին ինչ-որ ձևով թույլատրեն ստեղով անցնելուց, ակնհայտ է, որ ոչ մի ադրբեջանցի զինվորական թույլ չի տա, որ այս ճանապարհով անցնի ռազմական տեխնիկա, զինվորական շարժ, զենք, որևէ տեսակի, այսինքն ամբողջ Վայոց ձորը, Սյունիքը, Արցախը կմնա անզեն, անպաշտպան, և դրա հետ միասին կապիտուլյանտը նաև արդեն նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ստորագրել է, որ Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապող տրանսպորտային ենթակառուցվածքներ պետք է ստեղծվեն, այսինքն շրջանները, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, և ենթակառուցվածքներ, դա չի սահմանափակվելու միայն Մեղրիով, դա նշանակում է, որ այդպիսի ենթակառուցվածքներ, ճանապարհներ կարող է անցնեն, և վստահ են, որ Ադրբեջանը կպահանջի, քանի այս կապիտուլյանտն է իշխում Հայաստանում, Վայոց ձորով, մի քանի տեղից Սյունիքով, և կբսկտեն ամբողջ Սյունիքն ու Վայոց ձորը, ճանապարհի այս հատվածում կդնեն արգելք մեր ազատ տեղաշարժի, զինվորական տեղաշարժի վերաբերյալ, և փաստացի կստացվի, որ Վայոց ձորը և Սյունիքը հանձնվելու է թշնամուն։ Այս աղետից փրկվելու ընդամենը մեկ ձև գոյություն ունի, որ ժոպե առաջ այս դավաճանական ռեժիմը վռնդվի իշխանությունից, և մենք գոնե փրկենք հայրենիքի մեզ այս մնացած հատվածը։ Ես նաև ուզում եմ ասեմ, որ իմ մանկության հիշողությունների մեջ ժամանակին այս Տիգրանաշեն գյուղը, երբ որ մի պահ ուներ ադրբեջանական պատկանելություն, կոչվում էր Քյարքի։ Քյարքի բառը ինձ համար և Վայոց զորցիների համար տպավորված է որպես ավտովթարների վայր։ Բազմաթիվ մարդիկ էին, չգիտես ինչու, ավտովթարի ենթարկում և մահանում հատկապես ճանապարհի այդ հատվածում։ Եվ մարդիկ այն ժամանակ իմ ծնողները հիշում եմ ասում են, որ ադրբեջանցները հատուկ ինչ-որ գիշերով լվացքի փոշի էին ցփրում այս ճանապարհին և այլն, որպեսզի ավտոները վթարի ենթարկվեն և հայտնվեն ձորում, ստեղ միանգամից ճանապարհի եզրով արդեն ձորակ է անցնում։
Եվ նաև մի կարևոր հանգամանք էլ ասեմ, որ վերջին շրջանում, այսքան որ հպարտանում են իրանք իրանց ճանապարհաշինական ծրագրերով, Երևանից Վայոցոր բազմաթիվ հատվածներ կա ճանապարհի, որ դեռ չի վերանորոգվել, գտնվում է կիսաքանդ ավիրակ վիճակում, բայց չգիտես ինչի, անցած տարի վերանորոգվեց ճանապարհի հենց այս հատվածը, Երասխավանից մինչև Տիգրանաշեն հատվածը, Երևի իրենց մտքում արդեն ունեցել են դա թշնամուն հանձնելու ծրագիրը եւ որոշել են մեր փողերով էլ մի հատ լավ ճանապարհ պատրաստեն Երասխավանից Նախիջևանից, որ ադրբեջանցիները գան հասնեն մինչև Տիգրանաշեն։ Չնայած այդ ճանապարհը արդեն մի տարվա ընթացքում ունես վորակով ասարքած, որ արդեն վորակազրկվել է, էական արդեն քշելուց դա զգացվում է, բայց իրենց ծրագիրը հենց դա է եղել։ Սիրելի ժողովուրդ, այդքան աղմուկ, այդքան անհանգստություն, որ հայտնում ենք, դա պատահական չի, դա քաղաքականության հետ ոչ մի կապ չունի։ Պետք է կանգնել, ոտքի կանգնել եւ խափանել այս դավաճանների ցանկացած գործողություն, այս ապօրինի իշխանության յուրաքանչյուր օրը աղետա մեր պետության եւ մեր ժողովրդի համար։ Այսքանը ձեզ Տիգրանաշեն գյուղի բարձունքից, որը վստահ եմ, որ ինչպես ազատագրվել է 88 թվականին մեր հերոս տղաների ջանքերով եւ Տիգրան անունով մի երիտասարդ զոհվել է այս գյուղի ազատագրման ժամանակ, դրա համար է գյուղը վերամանվել որպես Տիգրանաշեն, մենք փառքով պատվով կպահենք, կվռնդենք ճշնամուն դավաճանին իշխանության ղեկից, որպեսզի խափանենք մեր հայրենիքի կործանումը եւ դրա հանձնումը ճշնամուն։ Շնորհակալ եմ, կներեք ձեզ անհանգստացնելու համար, հուսով եմ այս տեղեկությունները ձեզ համար օգտակար էին։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։